Խուլիգանության մասնակիցներն ակումբում աղմկել են, հայհոյել, ոտքերով ու ձեռքերով փոխադարձ հարվածներ հասցրել միմյանց, պատճառելով տարբեր բնույթի մարմնական ամենասվածքներ։ Այս գործը հանրության ուշադրության կենտրոնում էր դեռևս 2021 թվականից։ 34-ամյա տղամարդը և միջադեպի մյուս մասնակիցները, հակադրվելով ակումբի աշխատակիցների և հաճախորդների կողմից հնչեցրած հանդարտվելու կոչերին, չբավարարվելով կատարվածով շարունակել էին բռնություն գործադրել միմյանց նկատմամբ։ Արդյունքում միջադեպի մասնակիցները շուրջ 30 րոպե տևողությամբ կատարած դիտավորյալ խուլիգանական գործողություններով խաթարել էին ակումբի բնականոն գործունեությունը։ Խուլիգանության մասնակիցների գործողությունները դադարել են միայն ոստիկանության աշխատակիցների դեպքի վայր ժամանելուց և 34-ամյա տղամարդուն ու ներկաներից շատերին բերման ենթարկելուց հետո։ Վարդը ակումբում տեղի ունեցած խուլիգանության դեպքով մեկ անձի վերաբերյալ նյութերն արդեն իսկ ուղարկվել են դատարան։ Հիշեցնենք, որ 2021 թվականի մայիսի 14-ին Հայաստանի Հանրապետության նախկին քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասի հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությամբ իրականացված քնչական և վարույթային գործողությունների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալների համաձայն նույն օրը ժամը 02:00-ի սահմաններում Երևան քաղաքի Միասնիկյան փողոցում գտնվող Վարդա ակումբի սրահում երկու հաճախորդ ուսերով հպվել են միմյանց, ինչի վերաբերյալ պարզաբանումներ կատարելու նպատակով դուրս են եկել ակումբից։ Նրանց են միացել բազմաթիվ անձինք, որից հետո վիճաբանությունը շարունակվել է ակումբի ավտոկայանը տեղիում։ Տեղի ունեցած վիճաբանության ժամանակ կրակոցներ են հնչել, ինչի հետևանքով ոչ միայն խաթարվել է հաստատության աշխատանքն, այլև ներկաները ստացել են մարմնական վնասվածքներ։ Դեպքից 2 տարի անց նախաքննական մարմինը ներկայացրեց ձեռք բերված նոր փաստական տվյալներ։ 2021 թվականի մայիսի 14-ի լույսգիշերը Միասնիկյան 20 հասցեում գործող Վարդա երաշտական ակումբ են այցելել տարբեր հաճախորդներ, այդ թվում գործող Մեղադրյալ, Զիբիլի Գորիկ մակամվամբ հայտնի, Գոր Խաչատրյանը, վերջինիս ընկերը, ինչպես նաև մյուս կողմից այլ հաճախորդներ, որոնց թվում եղել է Արսեն Մանուչարյանը, գործող տուժողը և վերջինիս ընկերներն ու ընկերուհիները, նրանք նշել են ծննդյան առիթ։ Ընթացքում ակումբի նախասրահով քայլելու ընթացքում ուսերով միմյանց դիպչել են Գոր Խաչատրյանը և Արսեն Մանուչարյանի ընկերը, Ռոբերտ Հակոբյանը, որից առաջացել է թեժ խոսակցություն, վերածվել է վիճաբանության և նրանք խոսակցությունը շարունակել են դրսում ավտոկայանատեղիում, ակումբի դիմաց գտնվող հատվածում։ Առաջացած վիճաբանությունը վերածվել է Ծեծկրտուքի, որի ժամանակ վերջիններս միմյանց փոխադարձապար հարվածներ են հասցրել, իրար պատճառելով մարմնական վնասվածքներ։ Գոր Խաչատրյանը, անտեսելով մոտակա հատվածում գտնվող բնակելի տների առկայությունը, ինչպես նաև խուլիգանության դեպքի ներկա տարբեր հաճախորդների կողմնակի անձանց, ինչպես նաև ակումբի աշխատակիցների ներկայությունը հասարակության և բարոյականության նորմերի անթակույտ արհամարանքով դիտավորությամբ կոպիտ կերպով խախտել է հասարակական կարգը։ Մասնարապես նա փոխադարձ հարվածների մեջ է մտել վիճաբանության մասնակիցների հետ, որի ընթացքում գործադրել է ապօրինի կերպով ձեռք բերած և իր մոտ պահող ակոսափող հրազենը 5-6 մմ տրամաչափի։ Կրակոցի արդյունքում Արսեն Մանուչարյանը ձեռքի հատվածում վնասվածք է ստացել։ Ակումբի մյուս հաճախորդները միջամտել են և փորձել հանդարտեցնել վիճաբանությունը։ Սակայն Գոր Խաչատրյանը ոչ միայն ենթարկվելով իրեն հանդարտեցնելու կոչերով միջամտած անձանց կոչերին, շարունակել է խուլիգանական գործողությունները, հարվածներ հասցրել նաև վիճաբանությունը հանդարտեցնելու կոչերով դիմաց ներկաներին, հայհոյանքներ է տվել և շուրջ ընդհանուր 30 րոպե տևողությամբ խախտվել է տեղում գտնվող քաղաքացիների անդորը, խաթարվել է ակումբի բնականոն գործունեությունը, ինչպես նաև հոգեկան ֆիզիկական անձեռնմխելությունն է խախտվել քաղաքացիների, վերջիններից մոտ առաջացնելով վախի տագնապի անպաշտպանվության զգացում, որից բազմաթիվ հաճախորդներ պաշտպանվելու համար դիմել են փախուստի։ Նախաքննական մարմնի հաղորդմամբ անվտանգության աշխատակիցները, չկարողանալով կանխել Գոր Խաչատրյանի գործողությունները, ահազանգել են ոստիկանություն։ Դեպքի վայր ժամանած ոստիկանական խմբերի միջամտությունը
ուղղության շնորհիվ հաջողվել է դադարեցնել տեղի ունեցող հանցավոր գործողությունները։ Դրանից հետո բերման են ենթարկվել բազմաթիվ ներկայ մասնակից անձիկ ոստիկանության համապատասխան բաժին, ձեռնարկվել են անհրաժեշտ գործողություններ։ Կատարված նախաքննության ընթացքում ձեռք բերված բարարապատասխանների համակցությամբ Գոր Խաչատրյանը ներգրավվել է որպես մեղադրյալ նախկին քրեական օրենսգրքի 258 հոդվածի 4-րդ մասով։ Վերջինս սկզբնական շրջանում նախաքննության թաքնվել է եւ նրա նկատմամբ հայտարվել է հետախուզում որպես խափանմիջոց կիրառվել է կալանավորումը։ Այնուհետեւ Գոր Խաչատրյանը ինքնակամ ներկայացել է ոստիկանություն, խափանմիջոցի հարցը վերստին քննարկվել է եւ դատարանը թողել է որպես խափանմիջոց կիրառված կալանավորումը ուժի մեջ։ Մեծ զրույցում Գոր Խաչատրյանի պաշտպան Արման Կարապետյանը հակադարձում է նախաքննական մարմնին, պնդելով որ որևէ կերպ չի ապացուցվել այն հանգամանքը, որ իր վստահորդը զենք է գործադրել։ Իմ պաշտպանյալը մեղադրվում է ապօրինի զենք պահելու, այնուհետև գործածելու մեջ, այն դեպքում, երբ նույն այդ ակոնք մտնողները քրեական քննությամբ էլ ապացուցվել են, որ մեթաղորսիչ սարքավորումներով բոլորը ստուգվում են, հետևաբար նա չէր կարող, իսկ ինքը եղել է ակումբի ներսում, չէր կարող մոտը ունենալ որևէ զենք։ Բացի այդ, դեպքի պահին որևիցե անձ չկա, որը մատնանշել է, որ տեսել է իմ պաշտպանյալին կրակելիս կամ մոտը զենքի առկայություն, նման փաստ ընդհանրապես քրեական գործում առկա չէ, առավել ևս դեպքից անմիջապես հետո իմ պաշտպանյալը բերման է ենթարկվել ոստիկանություն, նա ենթարկվել է խուզարկության եւ մոտը բնականաբար որևէ հրազան չի հայտնաբերվել։ Զննությանը ենթարկվել դեպքի վայրը, որտեղ նույնպես նման զենք չի հայտնաբերվել, հետևաբար մեղադրել իմ պաշտպանյալին զենք պահելու եւ գործածելու մեջ այն նման հանգամանքներում ուղղակի անհիմն է։ Ես ինքս մասնակցել եմ Գոր Խաչատրյանի բնակարանի խուզարկությանը, քնիչը ներգրավել է ինձ որպես մասնակից խուզարկությանը, սակայն բուն խուզարկությանը ինձ մեկ այլ քնիչ արգելել է մասնակցել, այն դեպքում, երբ այդ խուզարկության արձանագրության մեջ այդ անձի մասին ընդհանրապես տվյալներ չկան, անձ, որը ընդհանրապես իրավունք չի ունեցել խուզարկությանը մասնակցել, փաստացի ինձ արգելել է մասնակցել խուզարկությանը։ Այդ հանգամանքը միայն հենց բավարար է հասկանալու համար, թե ինչ քննություն է կատարվել։ Քննիչի խոսքերով գործի բարդությունը կայացել է նրանում, որ քննության սկզբնական շրջանում դեպքի վերաբերյալ տեղեկություններ ունեցած եւ դեպքի ներկայականատես վկաները հետագայում նպատակ են ունեցել հրաժարվելու իրենց ցուցմունքներից։ Աղավաղված կերպով լրացուցիչ ցուցմունքներ են ներկայացրել, փորձելով շեղել քննությունը։ Դրանով իսկ Գոր Խաչատրյանի օգտին ստեղծել են բարելավող իրավիճակ։ Նախաքննությունը ՀԿԳ քննության գլխավոր վարչությունում շարունակվել է եւ ձեռնարկված առանձին պլանավորված քննչական գործողությունների արդյունքում հնարավոր է եղել ձեռք բերել այնպիսի փաստական տվյալներ, որոնք անհերքել են եղել Գոր Խաչատրյանի կողմից նկարագրված խուլիգանական գործողությունները հրազենի գործադրմամբ կրակելու եղանակով կատարելու վերաբերյալ։ Եվ ինչպես նաեւ հաստատվել է վկաների կողմից ոչ արժանահավատ իրականության չհամապատասխան ցուցմունքներ տալու հանգամանքները եւ վերջիններս ըստ էության գնահատվել են որպես նախաքննության փուլում տրված ճշմարտացի ցուցմունքներ, այն իմաստով որ նրանք հետագայում ոչ իրավաչափ նպատակով են փորձել փոխել իրենց ցուցմունքները։ Փաստաբանի դիտարկմամբ վկաների վրա ճշումներ են գործադրվել։ Ավելին, փաստաբանը բարձրաձայնում է մի շարք այլ հանգամանքների մասին, որոնք ըստ իրեն կասկածի տակ են դնում ողջ քննությունը։ Քրական գործը հարուցվել է սկզբում կենտրոն եւ նոր մարաշ վարչական շրջանների քնչական բաժնում, մի քանի ամիս անց պահանջվել է այդ քրական գործը Երևան քաղաքի վարչության կողմից, քնչական վարչության պետի կողմից եւ հանձնարարվել է ցանր հանցագործների բաժնի քննությանը։ Դրանով իսկ փաստվում է արդեն, որ քննության ընթացքի մասով բազմաթիվ խնդիրներ են նկատվել, հետևաբար տեղափոխվել է մեկ այլ քնչական ծառայություն, բայց դա էլ բավարար չի եղել։ Ամիսներ անց քնչական կոմիտեի ղեկավարի կողմից պահանջվել է քրական գործը եւ վարույթը փոխանցվել է հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությանը։ Տեսեք, մի սովորական խուլիգանության դեպք է նկարագրվում եւ այդ քրական գործը, որը որ տարածքային քնչական բաժնի քննելու գործ է, աստիճաններով հասել է քնչական կոմիտեի ամենաբարդ գործերով զբաղվող
վարչությանը եւ քնվել է վարչան պետի տեղակալի կողմից։ Կատարվել են բազմաթիվ բարդ քնչական գործողություններ, որոնք համադրվել են նախաքնության սկզբնական փուլում ձեռբերված փաստական տվյալների հետ եւ գնահատելով, որ նախաքնությունը ստեյության կարելի ավարտել եւ մեղադրական եզրակացություն կազմել, մեղադրյալի դատապարտումը հավանական է, այդ առումով կազմվել է մեղադրական եզրակացություն։ Ըստ էության նախաքննության ձեռբերված ապացույցների համակցությամբ Գոր Խաչատրյանին մեղսագրվել են քրեական օրենսգրքի 258 նախկին քրեական օրենսգրքի 258 հոդվածի 4-րդ մասով, ինչպես նաև 235 հոդվածի առաջին մասով կատարված հանրային վտանգավոր արարքներ։ Փուլերի ընթացքում ապացույցները ոչ միայն չեն ապրապնդվել, այլ ընդհակառակը նոր ապացույցներ ընդհանրապես ձեռք չեն բերվել։ Քրեական վարույթով նախաքննությունը Գոր Խաչատրյանի վերաբերյալ անջատվել է հիմնական գործից, ուղարկվել է հսկող դատախազին մեղադրական եզրակացության, մեղադրական եզրակացությունը հաստատվել է դատախազի կողմից եւ համապատասխան որոշմամբ դատախազը գործի վարույթը հանձնել է դատարան ըստ էության քննելու։ Դեպքի մյուս մասնակիցների, ինչպես նաեւ ապունի կերպով 5-6 մմ տրամաչափի ակոսափող հրազենը իրացրած անձի ինքնությունները պարզելու, ինչպես նաեւ խուլիգանության մյուս մասնակիցների ինքնությունները պարզելու դրվագներով նախաքննությունը շարունակվում է։ Պաշտպանական կողմը մարտական է տրամադրված, սպասում է դատաքննությանը։ Քրեք գործում արկա այդ ուժողից ուսմունքը, երբ որ վերջինս հայտնում է, որ ինքը գտնվել է ոգելից խմիչքի ազդեցության տակ, այդ օրվա իրադարձությունները մանրամասնորեն չի հիշում, ինքը նույնիսկ վնասվածքի մասին ավելի ուշ է նկատել եւ նույնիսկ չի կարող ասել, թե վնասվածքը որտեղ է տեղ ունեցել։ Դրանից հետո ուժողից ուսմունք տալուց հրաժարվել է եւ ավել առավել մանրամասներ այս պահին չունենք։ Տեսնենք դատարանում ուսմունքը դա թե ոչ եւ ըստ այդմ ավելի մանրամասներ փորձենք տեղեկանալ։ Ինչ տեղի կունենա դատաքննության ընթացքում եւ ինչ նոր հանգամանքներ կբացահայտվեն քննությամբ, կփորձենք պարզաբանել մեր հետագա թողարկումներում։